Նայդիտ գործարանի նախկին աշխատակիցներն այսօր կառավարություն էին եկել 9 կետից բաղկացած դիմում պահանջագրով։ Ճառաչի հերթին այս ամսվա ընթացքում առնվազն 1 աշխատավարձի վճարում Նայդիտի ազատված եւ չազատված աշխատակիցներին։ Նայդիտի ազատված աշխատակիցների եւ նրանց ընտանիքի անդամների բանկերից վերցրած վարկերի վճարումների սառեցում, միջև աշխատավարձի պարտքի ամբողջական մարում։ Պահանջագրումներ արված չէր քիմիական երբեմնի հսկայի վերագործարկման պահանջը։ Ընդգրկել ենք հիմա մեր պահանջների մեջ միայն աշխատավարձի վճարման հետ կապված խնդիրները։ Նայրիցիները նաև պահանջում են առավելագույնը 3 ամսվա կտրվածքով պարտքի մարման ժամանակացույց։ Կառավարությունից որևէ մեկն այդպես է դուրս չեկավ նայրիցիներին հանդիպելու, ինչն էլ հարուցեց նրանց վրդովմունքը։ Ամոթ չունեն։ Ժամանակին խելոք նամուսով նստես, սպասել ենք, հավատացել ենք, իսկ հիմա էլ չենք հավատում, որտեղ միանգամից 1700 հոգու հանեցինք թեցին դուրս։ Մենք չենք կարող ոչ կոմունալ մուծել, ոչ վարկ մուծել, ոչ մի բան, թող մեր պարտքերը փակեն, ինձ ձևի կփակի, ինչ կլինի, դա մեզ չի վերաբերում։ Երեք ինձ թույլ չտվեցին, որ գործարան մտնեմ, եթե ինձ թույլ չեն տալի գործարան մտնեմ, իրանք մեր գումարները հեշտությամբ կտան, չեն տա։ Այնուհետ նայրիցինները երթով շարժվեցին դեպի ազգային ժողով, բոլոր 6 խմբակցություններին իրենց պահանջագիրը հանձնելու համար։